եմ հայտնում մեր ոստիկաններին նման բարձր մակարդակի հասարակական կարգի պահպանության համար։ Շնորհակալություն հայտնենք մեր ոստիկաններին։ Այո։ Ես շիշս կընտրում եմ, էլի մի տեղ կդնեք։ Հարգելի, սիրելի, արժանապատիվ քաղաքացիներ, այսօր իրականում բավականին բարդ վիճակ է, մարդիկ շատերը վախենում են նույնիսկ Facebook-ում լայք դնելուց, ասում են կարող գործից հանեն, մարդիկ տեսնում են ֆեյքերի գրած հայհոյանքները, մտածում են ամբողջ ժողովուրդը իրանց կողմից է, տենց բան չկա, այդ ամեն ինչը թղթե տնակի նման արդեն փլվել է։ Մեզ մնում է սկսել շարժում, կոչ անել մարդկանց, որպիսի կարծիք հայտնեն, ոտքի կանգնեն, միավորվեն, որովհետև կեղծիքի, ստի և մանիպուլյացիայի դարաշրջանը ավարտված է։ Ինչպես այսօր իմ ելույթի սկզբում ես ասեցի, սա ոչ թե թեժ աշնան սկիզբն է, այլ Հայաստանի քաղաքական գարնան բացումը։ Այո։ Մոտակա օրերին ես կհայտարարեմ հաջորդ ակցիայի տեղն ու ժամը։ Ես էլի ասում եմ և կրկնում, հարգելի ընդդիմադիր գործիչներ, ակտիվիստներ, քաղաքացիներ, առանձին գործելով, հարցազրույցներ տալով Հայաստանում չի ձևավորվի իրական ընդդիմություն։ Պետք է դուրս գալ, կարծիք հայտնել, բանավիճել, բայց ամենակարևորը մենք պետք է հիշենք, որ մենք չենք կրկնելու այն ամենը, ինչ որ արեցին իրանք, մենք չենք կրկնելու ատելությունը, մենք դագաղներ չենք տնելու մարդկանց այսօրվա պատգամավորների դռների առաջ, մենք չենք քարոզելու ատելության խոսք, մենք քարոզելու ենք համերաշխություն, մենք քարոզելու ենք միասնություն, մենք Հայաստանին բերելու ենք միասնական ճանապարհի, այլ ոչ թե ատելության, թշնամի սահմաններում կանգնած մայը հային թուրք է ասում, թշնամի սահմանում կրակում է այստեղ իրար հայ հոյում ու չգիտեմ ինչեր են ասում, մենք պետք է կարողանանք վեր կանգնենք այդ ամեն ինչից և առանց վախենալու, դուք եք երկրի տերը, դուք եք ասողը, Նիկոլ Փաշինյանը ձեր համար է աշխատում, բայց ստացվում է, որ նա արդեն ձեր համար չի աշխատում, նա աշխատում է իր քայֆայի համար, պարգևավճարների համար, նա էլ չգիտե արդեն ինչի համար է աշխատում։ Այսօր Հայաստանը աղետալի վիճակում ինքը արձակուրդ է վայելում, առողջապահության նախարարը արձակուրդ է վայելում, հազարից ավել մարդ է մահացել, բայց այսօր կարածինի օրենք են ընդունում, տուգանքներ են սահմանում, փոխանակ մտածեն մարդկանց ֆինանսական օգնություն ցուցաբերելու մասին, վարկերը սառացնելու մասին, գյուղատնտեսական վարկերը հարցերը լուծելու, սառացնելու մասին, ամնիստիաների մասին, սպառողական վարկերը օգնելու մասին, աշխատատեղերի պահպանման մասին, մի քանի կոպեկ տվեցին մարտ ապրիլ ամիսների, մինչև այսօր ասում են օգնել ենք, ի՞նչն եք օգնել, ու լավ իմացեք մի բան, ես խոսքս ուղում եմ Փաշինյանի կողմնակիցներին, ձեզանից ոչ վախեցող կա, ոչ էլ չգիտեմ, ինչ-որ մարդիկ հաղը հայտնվեն, հայտարարություններ անեն, մենք ոչ մեկից չենք վախենում, մենք գործում ենք օրենքով, որևէ մեկի վատը չենք ուզում, որևէ մեկին չենք վիրավորում, որևէ մեկին թուրք ու թշնամի չենք անվանում, մեր թիմում չկա մի մարդ, որը թուրք ու թշնամի կհամարի ուրիշ հայի։ Հարգելի այլենակիցներ, ես էլի մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորի, դուք չեք եկել իմ համար, սա քաղաքական քարոզարշավ չի, մենք ենք ձեզ շնորհակալ, դուք եկել եք քայլ կատարելու, այն մարդկանց համախմբելու, ոտքի կանգնեցնելու, ովքեր որ վախենում են դա անեն, մի վախեցեք, մի վախեցեք, վախենալու որևէ բան չկա, մենք բոլորս օրենքի և մեր փոքր երկրի բնակիչներ ենք, մենք բոլորս իրար ճանաչում ենք, մենք իրավունք չունենք թշնամանալու, մենք իրավունք չունենք իրար դեմ դուրս գալու, մենք պետք է ուղղակի այնքան խիզախություն ունենանք, որ կանգնենք ասենք, որ այն ինչը դուք խոստացել եք երկու տարի առաջ, չի ստացվել, խաբել եք, ստել եք, չեք կարողացի անեք, ձեր պրոբլեմն է, հեռացեք, Գարնիր կարտերը վեր անեք, հեռացեք, որպեսզի հեռացեք, կարողանա, որպեսզի հեռացեք, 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 հեռացեք,
Կրտելի է։ Ուրեմն կան հերացել։ Արո բաբայա, դներեք էլի սոցիալական հերավորություն։ Խնդրում եմ, սոցիալական հերավորությունը մի քիչ բացազատվենք։ Մենք այստեղ հանրահավաք հիմա չենք անում, արգելի քաղաքացիներ, որ ձայն տանք։ Ավարտում ենք մեր այսօրվա ակցիան, ինչպես մենք հայտարարել էինք ժամանակին, երբ որ իրականացնում էինք։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ, որ դուք այսքան քայլեցիք այս եղանակի դիմակներով։ Ես եմ ձեզանի շնորհակալ, դուք ինչ ունեք ինձանի շնորհակալ լինելու։ Խնդրում եմ մի բան, եթե մենք ուզում ենք հաղթենք, խոսալը թարգել, գործանել պետք։ Հաջորդը մի ուշացրի։ Հաջորդը կասվի, հաջորդն էլ, են մյուսներ։ Մի ուշացրի։ Ես ոչ մեկին չեմ վատաբանում, ոչ մեկին չեմ քննադատում, ով կարող է թեկուզ մեկ մարդով կանգնել մեր մեջքին, մեր ընդհանուր պայքարն ու հաղթանակը ավելի կմոտեցնի։ Եվ էլի եմ կրկնում, մեր գործը ամերաշխությունն է, մեր գործը լույսն է, մեր գործը մութը չի, մեր գործը բարին է, մեր գործը չարիքը չի։ Մենք հայ ժողովուրդ ենք, ինչպես ասեց այսօր ազատամարտիկ Շահե Աճեմյանը, ցավը տանեմ բառը մենք մոռացել ենք, որովհետև մենք իրար ատում ենք, առավոտից երեկո իրար հայհոյում ենք, իսկ դրա մեղավորը մենք մարդ է, Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Հերացիր, Ջորջան, բոլորից շնորհակալ ենք, մենք այսօր վերջացնում ենք ու բոլորս գնում ենք տներով։